Ոչ, ոչ, եւ հազար անգամ ոչ։ Երվանդ Քոչարին չի կարելի սովորական նկարիչ համարել։ Հանրացանոտ բնութագրումներն ու մագդիրներն այս դեպքում անիմաստ են, ինչպես բնորոշել նրան՝ հզոր թե հանճարեղ։ Այս երկու գնահատականների միջև թերևս կարելի է տատանվել, չնայած ես հակված եմ երկրորդին։ Այսպես է բնորոշել ֆրանսիացի արվեստաբան Անդրեյ Պասկալ Լևիսը հայ մեծանուն քանդակագործ նկարիչ Երվանդ Քոչարին։ 2024 թվականին լրացավ անվանի քանդակագործի 125-ամյակը։ Այդ տարիթով կկազմակերպվեն տարբեր հետաքրքիր միջոցառումներ, ցուցահանդեսներ, ֆիլմերի ցուցադրություններ, ինստալացիաներ, գիտական և համերգային ծրագրեր։ Քոչարը մի արվեստագետ է, որով կարող է հպարտանալ յուրաքանչյուր քաղաքակիրթ ազգ։ Իրականում նա ստեղծեց ստեղծագործական ժառանգություն, և նրա այդ ժառանգությունը 20-րդ դարի համաշխարհային կերպարվեստի ուշագրավ երևույթներից է։ Նա 23-ից 36 թվականներին եռանդուն մասնակցություն ունեցավ եվրոպական ավանգարդի ստեղծման գործում։ Իսկ Հայաստան վերադառնալով, այն հսկայածավալ աշխատանքը, որ նա իրականացրեց, հիմնականում իր հետ Հայաստան բերեց ժամանակակից արվեստը և կոտրեց սոցիալիստական ռեալիզմի կաղապարները և հաստատեց արվեստագետի ազատ և անկաշկանդ ստեղծագործելու իրավունքը։ Հոբելյանական տարվա ընթացքում նախատեսվում են բազմաթիվ ծրագրեր, որոնց կազմակերպման համար կառավարությունում ստեղծվել է հանձնաժողով, իսկ մեծ վարպետի ահռելի ժառանգության հանրահարճակմանը նվիրված տարաբնույթ միջոցառումներ կազմակերպելու համար նախարարությանը հատկացվել է 167.261.000 դրամ։ Հունիսի 22-ին մենք կսկսենք հոբելյանական միջոցառումների մեկնարկը Քոչար Ֆեստ ծրագրով, որը կլինի նաև կենտրոնական բանկի թողարկած ոսկեդրամի շնորհանդեսը։ Ուզում եմ առանձնացնել բուն գիտամշակութային հիմնադրամի առաջարկով նախատեսված ծրագիրը՝ Երվանդ Քոչարի բազմաթիվ կերպարը հեռուստատեսային ֆիլմաշարը։ Սա թե ԱԽՏ-ը Թատերական միության և Արտ Իմաժ մշակութային հասարակական կազմակերպությունը նախատեսվում է իրականացնել հայ-ֆրանսիական համատեղ նախագիծ, անդրադառնալով Երվանդ Քոչարի մշակութային ժառանգությանը։ Գյումրիի Գեղարվեստի ակադեմիայի պարտեզում կանցկացվի Երվանդ Քոչարի փոխակերպումներ արտիստական բացօթյա ռեզիդենցիաների արվեստային նախագիծը, սեպտեմբերին էլ տեղի կունենա Ազնավուր Քոչար ցուցահանդեսը։ Իսկ հունիսի 21-ին տեղի է ունեցել մեծանուն հայեր Երվանդ Քոչարի ծննդյան 125-ամյակը թեմային նվիրված նամականիշով Գեղաթերթիկի մարման արարողությունը, որին մասնակցել է վարչապետի աշխատակազմի ղեկավար, նկարիչ արձանագործ, Երվանդ Քոչարի ծննդյան 125-ամյակը նախապատրաստող հոբելյանական հանձնաժողովի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նամականիշի մարումը այդ միջոցառումներից, այդ գլխավոր միջոցառումներից մեկն է։ Ես ուրախ եմ, որ այս տարվա մի շարք հոբելյանների շրջանակում նաև Երվանդ Քոչարի 125-ամյա հոբելյանի նամականիշն ենք մարում։ Նամականիշը հնարավորություն է խոսել օտարների հետ, այն ուղերձները հասցնել, որը դու ցանկանում ես, և մենք հիմա մի շատ կարևոր ուղերձ ենք այս նամականիշով հասցնում աշխարհի ամենահեռավոր ծայրեր, որովհետև նամականիշը ինչ է արում, փակցվում է ծրարի վրա և հասնում է բոլոր մայրցամաքները, և այդ բոլոր մայրցամաքներում մենք այս մեսիջով ասում ենք, որ ունեցել ենք այսպիսի մեծանուն հայրենակից, և նրա արվեստը և նրա գործը հասցնում ենք աշխարհի բոլոր անկյուններ հենց նամականիշի միջոցով։ 380 դրամ անվանական արժեքով Գեղաթերթիկի նամականիշի վրա պատկերված է Երվանդ Քոչարը իր քանդակներից մեկի խորապատկերին։ Գեղաթերթիկի վրա պատկերված են նաև Երվանդ Քոչարի մելամաղձություն, Սասունցի Դավիթ և գլխաքանդակ քանդակները, ինքնադիմանկար, պատերազմի արհավիրքը, նկարները։ Գեղաթերթիկը տպագրվել է Ֆրանսիայի Կարտոր տպագրատանը 10,000 օրինակով։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։